ու բարձր ժողովրդյան, այսօր նկարում ենք սենց մի հատ բան, դելետ հանենք, փորձենք ռեսպից գոլդը վեկալենք, ոչմ ռեսպ են կլնում, էլի դելետ ենք անում, ոչմ տես պիտի ինչ-որ մի ձևով վեկալենք, երևի ուրիշի ալիքներում էլ տեսած կլնեք, իմանաք ինչի մասին է խոսքը, խաղալու եմ բապկեներոյի հետ, կարտայում կլինի 7 հատ գոլդ, հիմա տես բապկեներոյին ասեմ, որ արդեն կարա գցի գոլդը, ու փորձենք վեկալենք գոլդերը, գցի, հենց գցես դելետ եմ անում ու տենց, գցեց գնաց, հիմա փորձեմ տենամ ռեսպը գոնը տոշկեն որտեղ գոնը, հա չտեսա, բայց սենց երևի կտենանք, իրար չենք խփում, չենք բրդում, առավել դելետ չի արա, տենում եք, սուր ա տեղը, իա, ռոստ իրանքը, չէ, հենա, տես եմ կարևորը, բայց այդ ուս դժվար վեկալ ենք, ալի շատ տե ռեսպա լինում դաժը տանգը, եթե վիճան շատ երկարանա, կարտայում քիչ գոլդերը կլնի, բայց դե, այս բանի կրասկին եմ առաջ ժողովուրդ, դուք որն եք առաջ, կոմենտերում կգրեք, այս խաղերի համար, այս կրասկեքով պիտի կիլ անեք, ով շատ կիլ արեց ինքը կկրի, ովշում այդ կրասկեն կրողները, կրողներին էլ, ովշում պադարկեք են տալի ու իրա կիլերի չափով կանտեյներ են տալի, ինչքանով գիտեմ, եթե չեմ սխալվում, շատ վատ տեղանգի, ռեսպերն էլ պեսան փերուրա տալի, պիտի փորձենք վեկալենք, սենց ենք անում, չէ, դժվար է ստուց գնամ վերցնեմ, պիտի գոնեն դոմիկի մոտ ռեսպ լնեմ, նա ինատու էսկոմներն է տալը, կարամ չգնամ սկի վրեն դելետ անեմ ենք որ այստուց, բայց բապկեներոն վեկալեց, շնորհավորում ենք բապկեներոյին, ասենք տնամ գեպքը գցի հաջորդը, վեշնի էսկոմ նա հարես տալի, գցեց, նայնք ցենտր աթե չէ, ցենտր չի, էտի ավելի վատա, ես սուրա, դրա գլուխն էլ կեր է, ուրա, իէ, խղկր, իէ, ինչքիս բապկեներոն տեղը գիտի, չի երևում տեսադաշտում, ինչքիս են բազայիմը, հա, հենա, տեսա, տեսա, հիմա ինատու էսկոմներն արես պտալու, գիտես, մեկ զրո ոկուտ ապկենորեին նա, բայց դե կեսից ոնց է չլնի հաշիվը կլի կործնեմ, ավելի լավա դուք հաշիվը մետ գրեք կոմենտներում, հանց ես ելի բապկենորեն էլ որով չի վեկալի, որտև հեռու էր ռեսպը, էլի իմ նման, խեմ սենց հետևանց գնում, ոնց որ կամերան որ կոմցուսյա տալի, հետ կոմ ար ռեսպը ընգնում, դրա հակարակողն ար ռեսպը ընգնում, է հանտեսակ, կարան վեկալեմ, չգիտեմ հլո տենանք, նա պիտի նիտրո անենք դելետ, արա, արա, իրեք, երկու, մեկ վեկալիմ, ճիշտ է, մի վարկյան երևի ուշարեցին, բայց դե, ոչինչ, միտի նիտրոն չասրիմ, հարմարցնեմ, գցի բապկեներով, ուրա, էլի չենք տենում տեղը, էլի դի վատա, ստեղ չի, ստեղ, նույն տեղնա, չէ, հես սուրը, իէ, հես պաս մտնեմ ես բազիքն է, հեսա, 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 հեսա կթանք, մենակ ըտե արես պս, բայց դժվար ուտեմ, չէ, ներքևն ատվե, համը չի գցի, են ուր դուս կրակեց արա, չի գցի միջև է դերևի, հանգել ա դաժը, ուրա բապկեներոյի ռեսպը, մենակ հերուտա, հես ձեր մոտս էր, տեղը կայնացա, ես չո անում, իրան էր խպում ջոգիք, այս ինձ էր ուզմանը, վայք ու գրոմի ձաշտ է վրեց, ապսոս,
Էլի դժվար վերցնեմ։ Հա, գնում իրան գրում DD-ի անում, խփում է, սենց է անում էլի։ Ես ձեր հետ կարելի է զաշտեմ փոխել։ Ես ինձ մի օդարով կհանեմ։ Ահա։ Ահա, կերավ էս ինքը։ Ինքը չուտեր, ես էի ուտելու, նայեք ռեսպս։ Ահ, հարա, լավ։ Թքցի հաջորդը։ Ինչով ինքը ռեսպ լինի։ Բայց ասեք, որ ջանջար բանը ռուբրիկա է։ Կցեց։ Ուրա։ Այսօր այս վիդեոյի տակ եկեք հավաքենք գոնե 70-60 լայք, ժողովուրդ ջան, հաջորդ այս դուելը կամ դելետը կամ Need for Speed-ը կգցեմ անպայման։ Մնումա ձեր լայքերից ամեն ինչ կախված։ Եթե առաջի անգամ եք գտնվում ալիքին, եթե դժվար չի կարակ, բաժանորդագրվեք, հետևեք ալիքին։ Ահագին բան կա հետը կապված ալիքի, որ մտածել եմ անեմ։ Եթե դի ձեզ ինձ կախված։ Հեյն, ատեղը տեսամ, ու ատեղ ոնց որ միշտ ռեսպ չի տալի։ Մերի, մերանք։ Ավելի ճիշտ է սխալ ուզում եմ բան անենք, Need for Speed անենք, այն որ բաբշե տորմուշ չենք տալի ու քշում ենք մենակ, եթե պիտի կոսմոսում անենք։ Այն էլ։ Ահա, չէ, ռեսպս։ Բայց կհասցնեմ, լմի իրոպը։ Նիտրո հասցնեմ։ Արա, էսը մի վարկյանից տեղը բան է լավ էլի։ Կերանք։ Այն ինչ գրեմ չաթում։ Հաջորդը գցեց։ Հե, չէ, էսի չտա։ Հավնեցինք։ Հա ուրա։ Հենա, ես տեսա, մեն դոմիկների մոտ, ինքը չի տեսա։ Ավելի շատ երևի տեսելա, բայց բանը եղե, անունը։ Առաջա գնացե կամ սպասումա միջև գցի էլի։ Արալենա ինչ ռեսպիրա տալիս, այ ինքը դուց կվեկալի ուժը։ Ես ինչ կռիսական հարցեր ես կողում, հրաշ չեմ։ Դավայ, հլնդեր ռեսպ դուր։ Արա։ Ահա։ Պապկին ուրախ ես կայն է։ Էյ, պիտի մեռես դու արդեն ախպեր։ Չեմ հասցնի վերցնեմ։ Մեռանք։ Արալենայի ուրտ է ռեսպը տվեց։ Ռեսպ բաժանողի, հա։ Հենա է, հենա է։ Ես այլի հետ է տալու նայ, բաբշե։ Վախարա։ Հանց ինքն էլ աստե դժվար ու լուտի, հելը մի ռոպես, նիտրոն պետ չի փչացնենք։ Դել է թերիր, դավայ։ Արա կարտ ինվե ալնք, նենց վաղտալինում վեշտի ինդե արեսպս տալի, մենց ալնում մեկ վեշտի ստե ատալի։ Ինսոր ինատու անի։ Ինսոր ասի դու պտի չուտ ես ես գորլը։ Հանց բապկիներո ինել էր հերուտով արեսպը։ Հելը դավայ, արա լավ էլի։ Եկա մարդ ես, ես ուրդ է տվիր։ Ապսոս իր ենքան տեղնել առաջ գցեիր։ Մերավ, հա, դզեց մերավ, չէ ասցրեց ուտի։ Վախ իմ արևել, նայք ռեսպս ուրդ է տվեց։ Միչև դելետ հլնել է, ես մոտնեմ ատ զաշտեմ փոխեմ, հա, ժողովուրդ ջան, չհասցեցի։ Այսօր կանտեյներներ բացեցի մեր երկու հատ։ Ու ինչ տվեց ինձի, 10-որով պրեմիում տվեց, մեկի մի հատ կրասկա Roger։ Հարա, վեկալեց բապկեներոն, հաջորդը գցեց։ Մեկի, հենա, հենա տեղը, ես դուս կերել եմ մի անգամ։ Մեկի կրասկա Roger տվեց, չի գիտեմ էդի լավ կրասկա է, թե ոնց, բայց դե, յոլա կտանի էլի, բայց դոր 10-որով պրեմիում տվեց, էդի վաբշե բոմբա անում։ Փորձենք կոչումս այսօր սիրում ձևերով, եթե կարանամ կփոխեմ կգցեմ ալիք կամ այսօր կամ վաղը։ Այստեղ ու ռեսպ, նայեք, իմացած մոտիկա, չէ ռեսպերը տալի։ Հեսա կսկսի ինձ էրը տալ մեկ էլ։ Որտև, հանդա նայ, հա։ Տակը կկայն եմ, այսքան կսպասեմ։ Եյ, բապկիներ ու դել է թար, աղպեր ես։ Ասի չես անում, յանի։
Պիտի ինքը դելետը լներ, ոնց որ ես։ Երևի սպասես նոր դելետ արեց։ Լավ, էլի։ Ժամանակները կհաշվեմ, կջոկեմ, էլի աղբեր։ Ինչու՞ դելետը արա, թե չէ։ Նայեք, հիմա էլի մոտիկ է տալի ռեսպերը, բայց սկսեց, վերջ, հիմա մի 5 անգամ ստեպ դի ռեսպ տա, միջև ընդեղը բան լինի, բապկեներն ուտի հետ գորլը։ Հաշիվը կգրեք կոմենտերում, ժողովրդին, լայքերը չմոռանաք, անպայման կդնեք, լուպներես նայեք ոնց է անգե, քարչուրս քարինգ, բայց դե ոնց որ պարկուրում չի հաշվում ուպեն, էդի լավ է։ Արա, իմա շմերը, վրեսելու կյանքեր մնացը։ Ահա, հազիվ, հազիվ, ես ինձ, կարամ դելետը չանեմ, այս ենց սիրում գնամ է շիվտը վերսում, ուվ սյո, դելետ, 11 րոպե արդեն վիդյոն գնացել է, այդի լավ չի, 7 հատ գոլդի համար էդ կան, հա, կցի բապկիները, պրծավ, վերջ, հա, վերջացրեց, վերջացավ գոլդերը ավել ճիշտ, Մերսի ժողովուրդ ջան, որ նայում եք, լայքերը կդնեք, դե ոնց է չլինի կդնեք, էլի, եթե ձեր դուրը գալիս է կդնեք անպայման, հասկանավատում եմ, հաջորդ վիդյոն կգցեմ այն ժամանակ, եթե լայքերը հասնի 60 կամ 70, անպայման կգցեմ, բաժանորդագրվեք ալիքին, այն զանգակին սեղմեք, որ բաշի թողնեք վիդյոները, ձեր հետ էր վիբրը, սմբոն, եթե չգիտեք անունսել իմացակ, կհանդիպենք հաջորդ վիդյոներում կամ եթե չէ ստրիմներում, եթե ստրիմանեմ ընդեղ կհանդիպենք, ուշմ, ամեն ինչ լավ կլի ժողովուրդ, այսքանն էինք պատրաստ է, մերսի որ նայում եք, հաջողություն ձեզ, կհանդիպենք հաջորդ վիդյոներում.